Մտքերի փոխանակությունն ավարտվեց եւ մենք պետք է լսենք մարդու իրավունքների պաշտպանի եզրափակիչ ելույթը, մինչ այդ սակայն ուղղակի հավելեմ, որ ազգային ժողովը շնորհակալ է եւ կատարված աշխատանքի եւ ներկայացված համակողմանի զեկույցի եւ նաեւ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս պարոն Թաթոյանի կողմից գործադրվող լուրջ ջանքերի համար մեր պետության եւ մեր պետությունը մարդու իրավունքների պաշտպանության համար եւ նվաճումները ստարժանվույն ներկայացնելու համար նաեւ ուզում եմ ձեզ բոլորից շնորհակալություն հայտնել եւ գնահատում եմ եւ կարծում եմ կմիանա այս գնահատանքին պարոն Թաթոյանը բավականին անկեղծ եւ լուրջ քննարկման համար, անկեղծ երկխոսության համար, այո, պետք է նաեւ քննադատությունները հնչեցվեն, պետք է բաց թողումները մատնանշվեն եւ կարծում եմ, որ այս քննարկումից եւ մենք բոլորս եւ մեր երկիրը միմիայն շահած դուրս եկավ եւ դրական կանդրադառնա հետագա զեկույցների եւ աշխատանքի վրա։ Նաեւ մի տեխնիկական դիտարկում, ես մեր եթերին հետեւող բոլոր լրատվամիջոցներին ուշադրություն եմ հրավիրում հետևյալի վրա. Քիչ առաջ Տիկին Նայրա Զոհրաբյանը ելույթ ունենալիս ցույց էր տալիս նկարներ, տարբեր բռնության դեպքեր, եւ ահա այդ նկարներից մեկում կնոջ դեմքն էր երևում։ Ես առաջարկում եմ, խնդրում եմ, հորդորում եմ լրատվամիջոցներին այս հարցում սոլիդարություն ցուցաբերել եւ հրապարակումներ անելիս ուղղակի փակել այդ դեմքը, որպեսզի իդենտիֆիկացնել հնարավոր չլինի։ Եվ այժմ կլսենք մարդու իրավունքների պաշտպանի եզրափակիչ ելույթը, համեցեք պարոն Թաթոյան։